Պարոն Իշխանյան, միջև կառավարություն հասնելը մի քանի հարց, դուք իրավապաշտպան եք առհասարակ, նայելով Ադրբեջանի կողմից Հայաստանին առաջարկված այդ 5 կետերը կամ ինչպես ասում են նախապայմանները, որքանով է Հայաստանի համար շահավետ? Այդ 5 նախապայմանները դիվանագիտական քողի տակ դրան կապիտուլյացիայի նախապայմաններ են, թե որ դեպքում խաղաղություն այսպես կոչված խաղաղություն հատուկ եմ ես շեշտում, որովհետև Հայաստանի իշխանությունների հրճակած խաղաղություն դա նշանակում է հանձնվել, այսինքն հանձնվելը եւ կապիտուլյացիան նրանք ներկայացնում են որպես խաղաղություն, եւ այդ 5 կետերը այդ կապիտուլյացիայի կետերն են, որտեղ ամենա հստակ բավական բացահայտ Ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչումն է, այսինքն Արցախից հրաժարվելը, որը ենթադրում է, ոչ թե ենթադրում է, այլ ըստ էության Արցախի հայաթափումն է, հաջորդը այսպես կոչված ճանապարհ կոմունիկացիաների բացման անվան տակ նշանակում է Սյունիք, բանը Հանգիզուի միջանցք, այն է Սյունիքի անեքսիա, ըստ էության դա այդ է, իսկ դեմոկրատիա դեմոկրատիայի ամանտակ արդեն նրանք այդ իրականացնում են բանը առանց դիմադրության գրավելով Հայաստանի տարածքները, սա է ըստ էության այդ Հայաստանի կապիտուլյացիա առաջարկելու, որը Հայաստանի իշխանությունը ներկայացնում է որպես խաղաղություն, այդ 5 կետանոց ծրագիրը։ ԱԳՆ-ն չի հրապարակում, թե ինչ պատասխան է ուղարկել Ադրբեջանին, մենք չգիտենք, ընդհանրապես այնտեղ մի քանի հայտարարություն է, առ այն օրինակ, որ Ադրբեջանը եւ Հայաստանը միմյանց տարածքային ամբողջականությունը ընդունել են դեռ երբ որ ԱՊՀ-ն է ստեղծվել եւ այնտեղ որոշ գրառումներ է անում կապված Ադրբեջանի ինքնորոշման հետ, հա, այսինքն ավելի ճիշտ Ադրբեջանի ժողովրդի իրավունքների ազատությունները, որ պետք է պաշտպանվեն, համահունչ էր այդ առաջարկներին, թե ինչ որ թերություններ կար, ավելի խիստ պետք է լիներ, պետք է դատապարտեր։ Հայաստանի իշխանությունները ընդհանրապես Ադրբեջանի ցանկացած ոտնձգության չեն պատասխանում, եւ սա մեծ կասկածի տեղիք է տալիս։ Հողորտանքները Հայաստանի իշխանությունների, հայ ժողովրդի, Հայաստանի նկատմամբ ծաղրանքները, ավելին հավակնությունները ողջ Հայաստանի նկատմամբ, նույնիսկ բանը պիտակները իրենց անձան ապրանքների վրա հայկան տեղաններով, ավելին երբ որ երկու պատգամավոր էին եկել եւ համարեցին, որ Երևանը իրենցն է, հրապարակեցին, ես այս ամենին Հայաստանի իշխանությունները կամ պատասխան չեն տալիս, կամ նրանց խնդրանքները, այսպես ասած, Ադրբեջանի եւ Թուրքիային մենք իմանում ենք այլ աղբյուրներից, ռուսական կամ թուրքական։ Իրականությունը սա է, եւ այս ամեն ինչը շատ լուրջ կասկածների տեղիք է տալիս, որ այսպիսի հողորտանքներին չպատասխանելը սա նշանակում է ներքին ինչ որ պայմանավորվածություն վաղուց, շատ վաղուց Ադրբեջանի հետ, ոչ միայն Ադրբեջանի հետ, դավադրություն, եւ եթե որևէ իշխանական կողմից որևէ պատասխան դեն չի, ապա թերևս կհրապարակվեն այդ գաղտնի փաստերը այն կողմից։ Մեր ԱԳՆ-ն միայն հայտարարում է, որ ինքն էլ ԵՀԿ-ի Մինսկի խմբին է ինչ որ առաջարկներ ներկայացրել, ավելի ճիշտ բանակցությունների որոշ կետեր, որոնք շուրջ են։ Նախ ես չեմ հասկանում, ինչ է նշանակում ԵՀԿ-ը Մինսկի խմբին ներկայացնել այդ ամեն ինչը։ Բա դու ինչ ես, մենք պետություն ենք, թե ոչ, դու պետք է հրապարակես, պատասխանես եւ ժողովրդի տեղյակ պահես, թե ինչ է կատարվում, ինչ է նշանակում Մինսկի խումբ, այսինքն դու չկաս, թող Մինսկի խումբը որոշի, դա լավ է թե վատ, բացարձակապես սա պետություն չի նշանակում, է եթե ինքը իր վրայից ծրում է, այսպես ասենք, եւ դիմում է միջազգային կառույցներին, ինքը իր դիրքորոշումը չի հայտնում։ Իսկ երբ որ ինքը սենց ծրում է ձեր լեզվով ասած եւ գցում է ԵՀԿ Մինսկի խմբի վրա, արդյոք ԵՀԿ Մինսկի խումբը նման մանդատ ունի, որ մի հատ էլ խաղաղության պայմանագրի շուրջ բանակցություն ունի։ Դա երկրորդական, դա երկրորդ հարցն է, դա երկրորդ հարցն է, թեկուզ դիմեն ՄԱԿ-ին, թեկուզ չգիտեմ որ միջազգային կառույցին դիմեն, դա նշանակում է որ իրենք չունեն դիրքորոշում, եւ եթե փաստորեն այդ միջազգային որևէ կառույց ենթադրենք, օրինակ եմ ասում, կարևոր չի Մինսկի խումբը, ենթադրենք այդ ինչ որ
այդ առաջարկությունների դրական արձագանքի, ապա Հայաստան իշխանությունները կասեն, հա տեսեք միջազգային կառույցները դրական են առաջարկ։ Բա դու, այսինքն Հայաստանի պետություն գոյություն չունի, սա է նշանակում։ Եվ երբ որ դիմում են ԵՀԿ Մինսկի խմբին նման հարցի շուրջ, սա արդյոք նշանակում է, որ Արցախի հարցը փակված է համարում, նման վտանգ տեսնում եք։ Այդ վտանգը կարևոր չի, ինենք դիմել են Մինսկի խմբին թե ոչ, Հայաստանի այս իշխող կլանի բոլոր ներկայացուցիչների խոսքերով, բացայտ կամ քողարկված, ասում են, որ նրանք արդեն Արցախից հրաժարվել են։ Սա արդեն պարզ է, անկախ այն բանից, թե դիմել են, թե չեն դիմել, թե ինչ են անում, բացայտ են ասում։ Այսինքն այստեղ որևէ զարմանալու բան գոյություն չունի եւ ուղղակի ապշեցուցիչ է 88 թվականից հետո մենք ունենանք այն վիճակը, ինչ որ այսօր է, սա ուղղակի զարմանալի բան է, ճշմելու բան է։ Ինչ եք կարծում, ՀԱԿ Մինսկի խմբի արձագանքը ինչպեսին կլինի այս առաջարկությունը։ Գիտեք, մենք չենք էլ իմանա կամ կարող ենք ինչ արձագանքի մանամատ այսօրվա լարված համաշխարհային այս ճգնաժամի պայմաններում Մինսկի խմբում ես չեմ կարծում, որ հիմա Մինսկի խումբը ժամանակունի զբաղվելու Արցախի եւ Հայաստանի Ադրբեջանի հարցով, այս լարված ռուս-ուկրաինական պատերազմի ճշնամական մթնոլորտում, բայց հարցը ուրիշ է։ Այն դեպքում, երբ որ Հայաստանը նորից եմ կրկնում, պատրաստ է հանձնվելու խաղաղության անվան տակ, եւ եթե ինչ-որ միջազգային կառույցներ կամ ինչ-որ երկրներ, դա կլինի Ռուսաստանը, ԱՄՆ-ը, թե Եվրոմիությունը, որոշ են զբաղվել տարածաշրջանի հարցերով, հարցեր կլուծեն հոգոտ Ադրբեջանի։ Ինչու՞, որովհետև Հայաստանը պատրաստ է զիջումների, իր վերանով է ասում պատրաստ է զիջումների, իսկ այդ կառույցները, եթե մեկը պատրաստ է զիջումի, մյուսի դեմ չեն գնա։ Սա է մեր իրավիճակը։ Եվ քանի դեռ Հայաստան լուծ դիմադրություն չկա և այս իշխանություններին հեռացնելու վճռականություն չկա, մենք պարտված ենք լինելու կորցնելու ոչ միայն Արցախը, այլև ողջ Հայաստանը։